Մենք պետք է հավատով վերաբերվենք դեպի մեր ապագան, մենք պետք է հասկանանք, որ մենք էլ մենք ձեռք ենք բերել պետականություն, սեփական կյանքը կազմակերպելու, սեփական մեր ազգով մեր ճակատագիրը որոշելու իրավունք եւ կարողություն դարերից հետո կորուստների։ Սա մենք այդ երկրորդ տեսակն ենք այսօր, որ ունենք դա։ Անվերջ երջանիկ լինենք ու ուրախանանք ու կարդանք մեր պատմությունը, ասենք, «Վայ, փառք Աստծո, այս ամենից հետո մենք հիմա սա ունենք»։ Այս ինչ լավ է։ Համեմատելով ասենք, «Վայ, այս ինչ պիտի ուրախ լինենք»։ Դրա փոխարեն արտվանից երկու քլնգում ենք մեր պետությունը, այդտեղից փախնում ենք, բան, ինչքան դու պիտի անշնորհակալ լինես, որքան պիտի անհավատ լինես, որքան պիտի ոնց որ ինքդ քեզ չսիրես, որ այդպես մտածես, որ չգնահատես այն ինչ որ դու ունես։ Զարմանալի է ուղղակի։ Ու ոչ միայն չեն գնահատում, թալանում են։ Այսօրվա հացի համար թալանում են քո ապագան, որ այսօր մի կտոր հաց ունենան, մի քիչ ավելի ոնց որ շուտ հիվանդանան, որովհետև այդքան խժռելուց հիվանդանում ես։ Մի քիչ ավելի թափով հարսանիք անեն, աջից ձախից մի բան թռցնեն, որ դա լինի, ինչա թե այսօրվա օրը լավ ապրենք, որ գլորենք, տեսնենք վաղը ինչ ան, փոխարենը հավատանք ապագային, ներդրվենք ապագայի մեջ, կրթությունը զարգացնենք, գիտությունը զարգացնենք, իմանանք, որ պիտի հզորանանք, մենք անընդհատ սենց թերհավատորեն մտածում ենք, ադե գոնե մի օր ապրենք, տեսնենք։